Ancora vostro io su poco nome. Չգիտեմ ուրիշ քարոզիչների մոտ ոնց է ստացվում քարոզխոսությունը, իմ մոտ միշտ ինչ-որ տարինակ ձևի է ստացվում, հիմնականում այսպես է լինում, ինչ-որ գրքից, մեծամասամբ իհարկե սուրբ գրքից, բայց ինչ-որ գրքից ասենք ինչ-որ միտք է անգնում գրքից մեջ, հետո եթե կարելի այսպես ասել, սկսում եմ սրա ոնց որ ոլորտյալ այս միտքը ինքան մինչև որ ինչ-որ համեմատելով ուրիշ քարոզների հետ, քարոզիչների քարոզների հետ, համեմատելով այն վարդապետության հետ, որ մենք սովորել ենք, համեմատով Սուրբ Խոսքի հետ և մանավանդ կյանքի փորձառության հետ, կյանքի հետ կապված քրիստոնեական կյանքի մասնախոսքը, այսպես ինչ-որ քարոզ է ծնվում, հետո գալիս եմ այդ քարոզը, հետո երբ որ հոգևոր մի քիչ վատ վիճակ է ունում, ես նկատել եմ, չգիտեմ, սա էլ ոնց է լինում, այսինքն գիտեմ, Սուրբ Հոգին այսպես դասավորում, բայց 99%-ով սա այսպես է լինում, երբ որ հոգևոր վատ վիճակ է ունում մոտս, ինչ էլ որ մտածած եմ լինում, համլետ եղբայրը երբեք չի ասում, արի քարոզի, չնայած ես մտածում եմ, լավ քարոզ է, կարելի է քարոզել, բայց երբեք այդ առաջարկությունը չի լինում, բայց շատ հաճախ միամիտ քարոզելու առաջարկություն է լինում, ոնց որ անցած անցած կիրակի այսպես եղավ, ես մի նյութ էի պատրաստել, բայց ես այի մարգարյության այդ հատվածը, որ կարդացի, լրիվ ուրիշ բան սկսեցի խոսալ, այսօր հույսում եմ այդ նյութը, որ անցած անգամ պատրաստել էի, կարողանամ այսօր խոսալ, եթե էլի ուրիշ տեղ չտանի ինձ իմ խոսքը, որպեսզի այդ նյութը գրված է հայտնության մեջ, Հովհաննեսի հայտնության մեջ, հայտնության թուղթը քիչ ենք քարոզում, նախ որովհետև եկեղեցու ընթերցանության մեջ չկա հայտնությունից ոչ մի հատված. Երկրորդ հայտնությունը մի քիչ բարդ գիրք է, այսպես սիմվոլներ, խորհրդապաշտ, խորհրդանշան, այսպես բաներ կան մեջը, մի քիչ էլ վախենում ենք ծուռ մեկնենք բան, բայց ուստեղեր կան, որ շատ հստակ են և շատ պարզ են, դրա համար այսօր կկարդանք, բայց մինչև այդ կարդանք այսօրվա եկեղեցու նյութը, որ նույնպես շատ այսպես կապված է այդ նյութի հետ, որ ես ուզում էի կարդալ հայտնությունից. Մաթևոսի ավետարանն է 12-րդ գլուխը, 9-ից 14 տները, անունհոր Եվրորդ Հելիր Սուրբ Հոգու ամեն։ Անկե երթալով գնաց անուն ժողովարանը, հոն մարդ մկար, որու ձեռքը չորացած էր, հարցրեցին անոր, շաբաթ օրը բժշկել արժան է, որպիսի անոր վրայով անբաստանություն անեն։ Անա լսավ անոնց, ձեզ որ մարդը կա, որ ոչխարն ունենա և անիկա շաբաթ օրը քոսի մեջ ընկնի, չի բռներ ու վերհաներ զանիկա, արդ որչապ ավելի է մարդը ոչխարից, ուրեմն շաբաթ օրը բարի գործել արժան է։ Այն ատեն լսավ այն մարդուն, երկարացրու ձեռքը, նա էլ երկարացրեց ու ողջունցավ մյուսի պես։ Իսկ փարիսեցիները դուրս ելնելով անոր վրայով խորհուրդ կնեին, թե ինչպես զանիկա կորսնցնեն։ Այս շաբաթ օրվա հարցը շատ ծանր հարց էր փարիսեցիների համար, և սա մի գայթակղության քան էր, որ գայթակղվեցին էս սրա պատճառով և չկարողացան ընդունել իրենց տիրոջը և փրկչին Հիսուս Քրիստոսին։ Ինչի համար? Որովհետև կրոնը, որ պիտի տաներ ճշմարիտ Աստված պաշտության, իրենց այս հինուխտի տրված օրենքները և պատվիրանները, որոնք պիտի իրենց առաջնորդեին սրբության ճանապարհով դեպի կատարյալ սրբությունը, դեպի Տեր Աստվածը, իրենց ինքնա բավարարվել էին սրանով, պատվիրանները պահելուց բացի իրանք էլ իրանցից պատվիրաններ էին հորինել, սրանք էլ էին պահում և շատ հպարտացած էին, որ իրենք սուրբ մի կյանք են ապրում, և երբ որ Հիսուսը եկավ, ասեց ես ինչ եք անում, ձեր հորինվածի պատճառով Աստծո պատվիրաններն եք փչացնում, ձեր հորինած սովորությունների պատճառով, ոնց որ ասում են ադատների պատճառով, հա, բան եք անում, Աստծո տված օրենքներն եք խափանում, չուզեցին լսեն,
քանի որ իրենց այս օրենքները եւ իրենց հնարած պատվիրանները կամ իրենց կամ աստծո պատվիրանները իրենց մեկնությունը իրենց համար ավելի կարևոր է, քան ճշմարտությունը, որ խոսում է Հիսուսը։ Եվ այսպես շատ հաճախ է լինում, եւ մենք երբ որ կարդում ենք այս հատվածները, անպատվում ենք փարիսեցիներին, բայց շատ հաճախ մեր մոտ էլ այսպես լինում։ Մենք էլ աստծո խոսքի կարդացած մեր մեկնությունը մեզ համար ավելի հաճելի եւ ավելի թանկարժեք է լինում, քան ճշմարտությունը։ Եվ երբ որ մեկը մեր ճշմարտությունն է խոսում, որը չի բռնում մեր ունեցած գաղափարի հետ այս հատված հետ կապված, մենք սկսում ենք այդ մարդուն չսիրել կամ չընդունել լավագույն դեպքում եւ այլն։ Ահա շաբաթ օրվա հետ կապված իրենք այսպես քարացած բաներ ունեին, համոզումներ ունեին, որ շաբաթը ոչ մի բան պետք չանեն, քանի որ Տեր Աստվածը պատվիրել է շաբաթը հանգստանալ եւ գործ չգործել, իրենք այսպես հասցել էին սա բացարձակ մի անգործության մի վիճակի, որ նույնիսկ մարդն էլ ընկնել մեռներ, ասում էին ոչինչ, թող մարդը մեռնի, բայց շաբաթը ուրեմն պահի։ Բայց Հիսուս Քրիստոսը իրենց բացատրեց, որ շաբաթը կարելի է բարի քանել եւ Աստված երբեք բարի քանողին չի հանդիմանում։ Շաբաթ կլինի, կիրակի կլինի, թե ինչ կլինի, եթե դու բարի ես անում, եթե դու Աստծո խաթեր ինչ-որ բան ես անում, Աստված քեզ օրհնում է։ Բայց տեսնում ենք, եւ նույնիսկ ինքը օրինակ բերեց, որ նույն այդ փարիսեցիները անում էին, ոչխարը որ ընդնում էր հորը, գնում հանում էին շաբաթ օրը, իսկ մարդուն փաստորեն իրենց այս սխալ մեկնաբանության պատճառով մարդուն ոչխարից ավելի ցածր էին դասում, բայց մարդը շատ ավելի բարձր ոչխարից, որովհետեւ ոչխարը ստեղծվել էր մարդուն ծառայելու համար, իսկ մարդը ստեղծվել էր Աստծո նմանությունով եւ պատկերով, եւ մարդիկ անպատվում էին Աստծո նմանությունը եւ պատկերը իրենց օրինած վարդապետությունների պատճառով։ Ձեր Հիսուս Քրիստոսը վերականգնեց այս մարդու ձեռքը, վերականգնեց Աստծո պատկերը, խեղված պատկերը այս մարդու, իսկ փարիսեցիները դրանից կատաղած մտածում էին ոնց անեն, որպեսզի սպանեն Հիսուսին, եւ գիտենք, որ իրանց ուզածը արեցին։ Ցավոք սրտի այդպես էլ մինչև վերջ իրենց սիրտը ադամանդի պես արտրացրեցին, երբ չուզեցին լսել այն խոսքը, որ կարող է իրենց ազատել իրենց սխալ ճանապարհներից։ Հայսեցնեին անպատվելը հեշտ է, իհարկե, բայց երբ որ մենք ուշադիր կնենք մեր կյանքը, կտեսնենք, որ մենք էլ շատ հաճախ նույն այս դիրքում ենք գտնվում, նույն փարիսեցական վիճակներում ենք գտնվում, այս անգամ նոր ուխտի հետ կապված։ Հիմա կարդամ այդ հայտնությունից այդ հատվածը, տեսեք, որ նույն բանը Տեր Հիսուս Քրիստոսը խոսում է եկեղեցուն։ Այս հատվածը շատ լավ գիտենք, շատ անգամ լսել ենք, բայց դրանով էլ ավելի Աստծո խոսքը արժեքավորվում եւ թանկարժեք դառնում, որ նույն հատվածը կարաս 100 անգամ լսես եւ մեկ էլ հանկարծ մի նոր ճշմարտություն բացվի քո համար։ Իհարկե, այդ ճշմարտությունը, որ բացվում է շատ հաճախ քո համար կամ իմ համար, այդ ճշմարտություն, նոր ճշմարտություն, սա հենց 1000 տարի առաջ, 500 տարի առաջ մարդիկ այս ճշմարտությունները հասկացել են, բայց Աստված մեր համար բացվում է, որպեսզի մենք այս ճշմարտությունը կիրառենք, գործածենք եւ ավելի առաջ գնանք։ Հիմա եկեք կարդանք, տեսնենք ինչ է ասում։ Եփեսոսի մեջ եղած եկեղեցի հրեշտակին գրիր, այսպես է ասում Անիկա, որ իր ձեռքի մեջ 7 աստղերն ունի եւ 7-ը ոսկեղեն աշտարակների մեջ կպտտի։ Գիտեմ քո գործերդ եւ քո աշխատությունդ եւ քո ամբերությունդ, եւ որ չարերուն չես կարող տանել, ու փորձեցիր զանոնք, որ ասում են, թե իրենք առաքյալ են ու չեն, եւ գտար թե ստախոս են, համբերություն ունենալով նեղություն կրեցիր իմ անվանս համար ու չթուլացար, բայց քեզի դեմ բան ունեմ, քո առաջվան սերը ծքեցիր, միտքդ բեր հիմա ուրքե որ ընկար ու ապաշխարե, եւ քո առաջվա գործերը դրե, եթե ոչ շուտով պիտի գամ քեզ ու քո աշտանակը իր տեղեն պիտի շարժեմ, եթե չապաշխարես, բայց ասիկա ունես, որ Նիկողայոսներին գործերը կատես, որոնք ես եմ կատեմ,
անոր ականջուրի թող լսե, թե հոգին ինչ կսե եկեղեցիներում, անոր կհաղթե, անոր ուտել պիտի տան կյանքի ծաղից, որ Աստծո դրախտի մեջ է, ամեն, այն որ ականջուրի թող լսե, հոգին ինչ է ասում եկեղեցիներին, որպեսզի լսենք, թե հոգին ինչ է ասում մեզ, պիտի ականջ ունենանք, իսկ ականջ ունենալու համար պիտի լուր մնանք, լուր մնանք, շատ հաճախ մենք որ խոսում ենք, Աստծո ձայնը չենք կարող լսել, Հիսուս Քրիստոսի անունը, անուններից մեկը Աստծո խոսքն է, չէ՞ բանն Աստծո, Աստծո խոսք, եւ այդ խոսքը մեզ խոսում է, այսօր Սուրբ Հոգին խոսում է մեզ, եւ եթե մենք լուր չմնանք, չենք կարող այդ խոսքը ընկալել, դրա համար Սատանան այս բանը գիտի, ունեն ցանու, որ երբեք մենք լուր չմնանք, մեր ականջները միշտ լցված ունեն տարբեր տեսակի աղմուկով, խոսակցություններով, հեռուստատեսային հաղորդումներով, թե ես շատ գիտեմ, դուրս ես գալի մեր մոտ սեփական տներ են, դուրս ես գալի, դուրս ես նստես, մի հատ գիրք կարդաս, տարբեր անկյուններից աշխարհի մարաշի բանը, ռաբիզ երկեր, դու շատ գիտեմ աղմուկ աղագակ, կռիվ գալմաղալ, մի խոսքով, լռություն չկա, Սատանան ամեն բան անում է, որպեսզի լռություն չլինի, որտեղ լռության մեջ միայն կարող ենք մենք Սուրբ Հոգու ձայնը լսել, ինչ որ նա ասում է եկեղեցիներին։ Հիմա եկեք, այս մեր ականջները նախապատրաստ ենք, լռենք, այսինքն մեր ինչ խնդիրներ ունենք, ինչ պրոբլեմներ ունենք, որ հիմա մտածում ենք մեր ուղեղը գնում անդե, բան լսեմ, աղմուկ ա մեր գլխի մեջ, այս աղմուկը հանդարտացնենք, որպեսզի լսենք, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին։ Ասում է, քո առաջվասերը թողեցիր, բայց մինչև այդ ահագին շատ լավ բաներ ախոսում ես Եփեսոսի եկեղեցու, որ իրենք պահում էին։ Մի երկու ամիս առաջ, մայիսին էր կարծեմ, Ուկրաինայում էի, եւ այնտեղ մի ընկեր ունեմ եկեղեցու հովիվ, այստեղ էլ ա եկել քարոզել, եթե հիշում եք այդ ուկրաինացիներ եղբայրը, եւ երբ որ գնում եմ Ուկրաինա, ինքը միշտ ինձ իր հետ տանում ա իրանց եկեղեցու այդ ղեկավարների ժողովներին, կամ հիմա բաներ ասեք, սերտողություններ անում, տարբեր գյուղերի ռեգիոնա գնում, այդ գյուղերի երեսներին կանչում ա, սերտողություններ անում իրանց հետ, ավետարան են կարդում բան, միշտ ինձ տանում ա հետ, եւ ես էլ համարյա միշտ լուր նստում եմ, ոչ մի բան չեմ խոսում, որովհետեւ դե ես հյուր եմ, հետո ինքն է ղեկավարը այդ բանի, ինձ որ չի ասում խոսա, բան ես էլ չեմ խոսում, բայց մեկ-մեկ որ հարցեր են տալիս բան, պատասխանում եմ։ Այս անգամ էլ որ գնացի, գնացինք ինչ որ մի ռեգիոն էր, Կիևից Սահակին հեռու, մի 3-4 ժամ քշեցինք մեքենայով, եւ այդ գյուղի երեսները, գյուղերի այդ շրջանի, այդ ռեգիոնի երեսները հավաքվել էին այդ եկեղեցու, մկրտական եկեղեցի այդ եկեղեցին, հավաքվել են եւ ավետարանը կարդում եւ զրուցում էին, ճիշտն ասած տարօրինակ բաներ տեսա, որ նախ զարմացա, թե այդ մարդիկ ոնց են հովիվ իրենց եկեղեցինում, որտեղ տարական բաներ չգիտեին ավետարանից, տարական բաներ, որտեղ նստած ծաղով գիտեք, բայց այդպես էլ, երկրորդ բանը ուրախացա, որ ես մեր եղբայրը գոնե սովորացնում այս բաները, որ իրենք, ինչ-որ ստանդարտ բաներ գիտեին, ստանդարտ, այսպես ասած, բապտիստական, որ այս հատվածը սենց պետք է ասեն ու վերջ, ասենք այդ ուրիշ տենց հասարակ բաներ, որ հարցեր են տալիս, չգիտեին։ Երկրորդ բանը, որ մարդիկ խոսում էին, որ ասում էին խոտ-խոտուն ձաբանա, դե գյուղացի մարդիկ էին, ոնց գանք քարոզին, ոնց գանք բանի, եւ այսպես մոտավորապես մի կես ժամ ես էին քննարկում, վերջը նոր մեկը խելքարեց, ասեց եղբայրներ, գրված է 7-րդ մեջ 6-ը աշխատեք, մի օրը հանգստացեք, այդ 6-ը ձեր խոտը բանը հնձեք, այդ 7-րդ օրը եկեք եկեղեցի հաստություն պաշտելու, բան դա զարմացա, որ իրոք այնպես բան կա, որ կարան այդ եկեղեցու օրը հեշտ չի անձեն իրենց խոտը, այլ այսինքն, գիտեք, որ մարդը չի ուզում գա եկեղեցի, չի ուզում բանի, մահանաներ միշտ գտնվում ա, միշտ կիրակյոր ինչ-որ գործ առաջանում, բան առաջանում, պաշտամունքի ժամին հանկարծ ինչ-որ կարևոր գործ առաջանում, իհարկե լինում ա այսպիսի բաներ, մարդ ենք, ամեն բան լինում ա, շատ հաճախ կա եւ այսպես լինում ա, բայց եթե մենք անկեղծ ծրտով ուզենանք այդ օրը Աստծուն նվիրենք, Աստված կհաղթի ամեն բան եւ այս բաները կլինի։ Եվ այդ քննարկումներն էլ գնում ուրիշ այսպիսի խոսքեր, բան վերջը, ինձ էլ ասին, մի բան դու ասա, բան եղբայր, ես էլ ասի, դուք որ ապաշխարեցիք, հիշում եք ձեր այդ ապաշխարությանը, որ ասին հա բան, ասի ձեզ համար հետաքրքիր էր ինչ եկեղեցեք գնում, թե ձեզ համար հետաքրքիր էր Հիսուսը, իրատված փրկությունը, մեղքերի թողությունը, քավությունը, ասին հա իրոք մեզ համար այդ օրը ամենակարևորը, մեր որ մենք մեղքերից, մեր մեղքերը մերվում ա,
որ մենք փրկություն ենք գրքում, սա է կարևորը։ Հիմա այն եկեղեցու անունը ինչ եկեղեցեն կաչու, դա այդքան էական չէ, որտեղ մենք զգում ենք, որ մենք մեղավոր ենք եւ գիտենք, որ Հիսուսի կարիք ունենք։ Ասացի, ձեր առաջու ասեցերը թողել եք եւ այս եկեղեցական օրենքները, այս բաները առաջ տեղ եկել։ Եվ դուք այս եկեղեցական ստանդարտ ինչ որ պաշտամ, գիտեք, ամեն եկեղեցի իր ստանդարտ բաներ ունի, ինչ որ խոսքի վրա կանգնում են, նստում են, բան են ասում, այնտեղ բաներ կա, որ ես էլ որ գնում եմ, տեսնում եմ, ինչ որ բառը ասում են, իրանք պատասխանում են դալիցու, լավ, սրանք ձևեր են, պաշտամունքի ձևեր են, բայց երբ որ սա ընդնում առաջի պլան, մենք գիտենք այս ստանդարտ ձևերը, գիտենք մեզ ոնց պահենք, ինչ դեմք ընդունենք եկեղեցում, առաջի սերը որը մա, որ մենք գիտենք, որ մենք մեղավոր ենք եւ գալիս ենք Հիսուսի համար, որպեսզի Աստված մեզ ավելի մաքրի եւ փրկի, եւ այս առաջի սերը, որ մեզ մղում է դեպի եկեղեցին, դեպի Քրիստոսը սերն է եւ իրա տված փրկության սերն է։ Ինչ թվում է այս Եփեսոսի եկեղեցին այս սերը կորցրել էր։ Տեսեք ինչ ասում, ասում է. գիտեմ քո գործերը ու աշխատությունը։ Գործեր ուներ, շատ աշխատում էր այս եկեղեցին։ Քո համբերությունը, որ չարերում չես կարողանում տանել։ Չարեր կային, որոնց եկեղեցին մերժում էր եւ ցույց չէր տալիս, որպեսզի իրենց գործունեությունը ծավալեին։ Փորձեցիր նրանց եւ ասում են, նրանք ասում են, թե իրենք առաքյալ են, բայց չեն։ Սուտ առաքյալներ, ինչպես Պողոս առաքյալը, ասում է, սուտ եղբայրներ, սուտ առաքյալներ գալիս էին Քրիստոսի եկեղեցու անունից սթից բաներ են խոսում եւ ես Եփեսոսի եկեղեցին իմաստություն էլ ուներ, որ հասկանում էր, որ սրանք կարոզի չեն, իպարտե առաքյալ են, բայց առաքյալ չեն, ստախոսներ են, եւ ասում է, դու փորձեցիր եւ գտար թե ստախոսեն։ Համբերություն անելով նեղություն կրեցիր իմ անվանս համար, նույնիսկ չարչարանք եւ նեղություն եք կրել ես եկեղեցին Քրիստոսի անվան համար, ու չթուլացար այս նեղության մեջ։ Բայց քեզի դեմ մի բան ունեմ, քո առաջվասերը թողեցիր։ Միթե ձեր Աստված ուրախ չեն, որ իրանք այս բոլոր բաները անում են։ Իհարկե շատ ուրախ են, որտեղ գովում է այս բաների համար։ Եթե մենք ունենք ճշմարիտ վարդապետություն, ճշմարիտ իմաստություն, որ Աստված ա տվել եւ հասկանում ենք սխալը, ճշտից կարողանում ենք առանձնացնել, եթե մենք մարդիկ խոսում են, տեսնում ենք, որ կարծես թե հոգին չի իրանց մեջ, հա՞, սա էլ ա շատ լավ բան։ Եթե մենք բավականին կարդացնենք Աստծո խոսքը, բավականին ծանոթ ենք, կարողանում ենք հասկանալ Աստծո խոսքը, Աստծո գիտությունը, այնքան որ Աստված մեզ տալիս է այս գիտությունը, շատ լավ է։ Մանավանդ եթե համբերություն ունենանք եւ նեղություն կրենք Աստծո համար եւ չթուլանանք, նորից շատ լավ է։ Այս բոլոր բաները շատ լավ են։ Բայց եթե մենք մեր առաջիսերը թողել ենք, այսինքն Աստծուն թողել ենք եւ մեր եկեղեցու անվան պատճառով, մեր այս համայնքին պատկանելու պատճառով ենք ընդամենը Աստծուն պաշտում, որ մենք ինչ որ անուն ունենանք, ինչ որ դիրք ունենանք այդ եկեղեցում, դրա համար ենք Աստծուն պաշտում։ Հիսուսը այսօր քեզ ասում է, քո դեմ բան ունեմ, քո առաջվասերը թողել ես, այդ սերը վերականգնի։ Չի ասում վերականգնի, ասում ապաշխարի, հիշի որտեղից որ ընկար եւ առաջվա գործերը արա։ Առաջվա գործը սա է, որ մենք միշտ հիշենք, թե ովքեր ենք մենք եւ Աստված ինչ արեց մեր համար։ Եթե մենք սա հիշենք եւ ապաշխարենք միշտ, Աստված մեզ պիտի օրհնի։ Բայց եթե մենք այդ համակարգը, այդ համակարգը եկեղեցական փոխարինենք Աստծով, Աստծով փոխարինենք համակարգը, դնենք ոնց որ փարիսեցիները դրեցին, իրենց կրոնական համակարգը բավականին կուռ համակարգ էր, եւ ես ձեզ ասեմ, որ փարիսեցիները նույնիսկ մեռնում էին Աստծո համար, երբ որ անավատները գրավեցին Երուսաղեմը եւ մտնում էին տաճարը փխցելու, փարիսեցիները կանգնում էին եւ գալիս էին այս թրերով, նիզակներով իրանք սպանում էին, բայց իրանք կանգնած ցույց չէին տալի, որ մտնեն սրբության սրբոցը։ Այսպես նախանձախնդիր էին, շատ այդպես պինդ մարդիկ էին հրեաները, փարիսեցիները, բայց ցավոք սրբի տեսնում եք, որ այս լավ բաները ունենալով հանդերձ հպարտացել էին եւ մոռացել էին իրենց առաջվասերը։ Եվ այսպես, երբ որ Հիսուսը եկավ, իրեն մերժեցին։ Ես ուզում եմ ասեմ, որ այս նույն վտանգը կարող է մեզ հանկարծ լինել, մենք նվիրված լինենք եկեղեցուն, նվիրված լինենք ճշմարիտ վարդապետությանը, նվիրված լինենք եղբայրակցությանը, նվիրված լինենք մեր այս
խաղոտին համայնքին, որը շատ լավ բան էր, Աստված գովում է, երբ ես էլ եմ գովում իհարկե, ասում շատ լավ բան է, բայց եթե մենք սա փոխանցել ենք Քրիստոսին սիրով, Քրիստոսի սերը փոխանցել ենք սրանով, Աստված մեր դեմ մի բան ունի, մեր առաջի հարցը պիտի լինի Քրիստոսի այդ սերը, այդ առաջվա սերը մեր մեջ լինի, երբ որ մենք սիրարվեցինք Քրիստոսին, երբ որ հասկացանք, որ մենակ Հիսուսը կարա մեր մեղքերի արծը լուծի, երբ որ մենք հասկացանք, որ միայն ավետարանը կարա մեզ բժշկի և մահվանից ազատի, այս էր այդ սերը, ոչ մի եկեղեցու պատկանելություն, ոչ մի խմբավորում, ոչ մի հոգևորականի հագուստ չի կարա քեզ տանի երկին, մենակ Հիսուսը քեզ կփրկի իր արյունը, որտեղ ինքն է փրկիր, և եթե ես սիրով ճշմարիտ եկեղեցու մեջ, ճշմարիտ վարդապետության մեջ մնան, սա մի կատարյալ վիճակը, համբերության մեջ, խոնարհության մեջ, բայց Քրիստոսի հետ առաջվա սիրո մեջ, այս երկուսը միասին եթե գնան, այս Աստծո ուզածը, ամեն, համ չթողնելով առաջիցները, մենք այսօր կարող ենք, եթե եկեք մտածենք մեր սրտի մեջ, միգուցե իրոք ինչ-որ բաներ ավելի կարևորվում են մեզ համար, քան թե Աստվածը, եթե մենք գալիս ենք այստեղ ինչ-որ մեկին տեսնելու, խոսալու, կամ ինչ-որ գործ անելու, կամ ինչ-որ բան, եթե սա է մեր առաջին նպատակը, մենք ուրեմն ապաշխարելու տեղ ունենք. Եթե մենք չենք գալիս, որ Աստծո խոսքը լսենք, նույնիսկ խոսքնել չէ, Քրիստոսի ներկայությունը վայելենք, մենք ապաշխարելու տեղ ունենք. Մենք բոլորս, եթե այս բաները մեր մեջ տեսնում ենք, պիտի ապաշխարենք, որտեղ Հիսուս ասում է, ես կգամ, բան կանեմ, շարժեմ աշտանակը, եթե չապաշխարես. Բայց դեռևս ժամանակ ունենք, ասում է, օրական ջունի թող լսի, թե հոգին ինչ ասում եկեղեցիներին. Ուրեմն սիրելի քույրերս, սիրելի եղբայրներս, եկեք պահենք ճշմարիտ վարդապետությունը, եկեք պահենք մեր եկեղեցու ավանդույթը, եկեք պահենք մեր եղբայրակության դրած կարգու կանոնը, որ Աստված շատ է սիրում, երբ որ այս բանը անում են, բայց հանկարծ չթողենք այն առաջի սերը, որը մեզ մղեց դեպի Տեր Աստվածը, առաջի սերը, որը մեզ ուղարկեց դեպի Քրիստոսը, և այդ առաջի սերն էր, որ մեզ ուղարկում էր, որպեսզի գնանք մարդկանց ավետարանենք, ինչի այսօր մենք չենք ավետարանում, կամ քիչ ենք ավետարանում, այդ սերը կորել է մեր մեջ, մեզի լավ է, գալիս ենք ստեղ նստում ենք, իրար ճանաչում ենք, իրար գրկում ենք, պաչում ենք, բան բարևում ենք, գնում ենք տուն, մեզ լավ է, կոմֆորտ է, այսպես հանգիստ է այստեղ, բայց այն մարդիկ դրսում մեռնում են առանց ավետարանի, մեր վեճը չի, այս սա մենք առաջի սերը կորցրել ենք, երբ որ այդ սերը կա մեր մեջ, վերականգնվի, մենք նորից կսկսենք ավետարանը ապրել և ավետարանը խոսալ, եկեք ես սիրո ուրեմն վերականգնում այսօր ապաշխարությունով վերականգնենք, որպեսզի Աստված ուրեմն ուրախանա և փառավորվի իր անունը, ան որ կհաղթե, ան որ ուտել պիտի տան կյանքի ծառից, որ Աստծո դրախտի մեջ է, որպեսզի հաղթենք, ուրեմն պետք է այս բաները անենք, թող իր Աստծո բանը փառավորվի, ամեն.